Գաբրիել Էդուարդի Սարգսյանը հայ շախմատիստ գրոսմաստեր է։ Ծնվել է 1983 թվականի սեպտեմբերի 3-ին Երևանում։ 2011 թվականին կայացած աշխարհի թիմային 8-րդ առաջնության հաղթող եւ 2006, 2008 եւ 2012 թվականներին կայացած շախմատային օլիմպիադաների եռակի հաղթող։ Հայաստանի հավաքականի կազմում 3 անգամ դարձել է համաշխարհային օլիմպիադայի հաղթող։ 2006 թվականին Թուրինում, 2008-ին Դրեզդենում եւ 2012 թվականին Ստամբուլում։ Առաջին հաղթանակի համար պարգեւա տրվել է Մովսես Խորենացու մեդալով։ Երկրորդի համար հայրենիքին մատուցած ծառայությունների համար առաջին աստիճանի մեդալով։ Երրորդի համար պատվոշ շքանշանով։ Ընդհանրապես շախմատային օլիմպիադաներին մասնակցել է 8 անգամ։ Չհաշված թիմային պարգեւները մեկ անգամ նվաճել է նաև անհատական ոսկե մեդալ։ 2007 թվականին Սարգսյանը հաղթել է Ջաֆրեի մրցաշարում 7 հնարավորից վաստակելով 6.5 միավոր եւ 1.5 միավորով առաջ անցնելով մոտակա մրցակիցներից՝ Պոնո Մարիով, Սաշիկ Իրան, Իվան Սակալով։ 2008 թվականի դեկտեմբերին ճանաչվել է Հայաստանի լավագույն մարզիկը։